Crystal Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Մասնակիցներ, ես ուզում եմ ընդամենը մի դիտարկում անել, որ այսօր մենք կանգնած ենք մի վիճակում, որ Հայաստանի քաղաքական և իրավական մարտահրավերներ չեն, այլ մարտահրավերը, և այդ մարտահրավերը արտահայտվում է միայն մեկ մարդու տեսքով, դա այն մարդնա, որը զավթել է իշխանությունը և չի թաքցնում իր մտադրությունները։ Մեր ամբողջ ռեսուրսները, միտքը, աշխատանքը պետք է ուղված լինի այդ մարդուն ոչ միայն վարչախմբի ղեկավարից հեռացնելու, այլ մեկուսացնելու մեջ, որովհետև նա չի էլ թաքցնում իր մտադրությունները, երբ որ նա հայտարարում է, որ նա ինքը ստացել է մանդատ խաղաղություն հաստատելու, դա դրատակ նկատի ունի Հայաստանի վերջնական կապիտուլյացիան և ուրիշ ոչինչ։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, պնդել կամ ասել, տեղեկացնել, որ նույնիսկ ամսի 9-ի, նոյեմբերի 9-ի այդ հայտարարակ փաստաթղթում ոչ մի տող չկա գրված նոյեմբերյանի և Իջևանի ու Արարատի մարզի այսպես կոչված անկլավների մասին, դա Նիկոլի հերթական, այսպես ասած, նվերն է Իլհամ Ալիևին, որը նա ուզում է մատուցի և իր սեփական նախաձեռնությունն է, և հերթա, եթե նա ուզում է պնդել, թե դա եռակողմ ինչ-որ փաստաթուղթ կամ չգիտեմ ինչ, նման որևէ փաստաթուղթ չկա, ես դա պնդում եմ, և բոլորն էլ գիտեն, ուղղակի չպետք է ընկնել այդ ծուղակների մեջ, ասել դե որ գրված է, և այլն, և այլն։ Մենք ունենք նաև մի խնդիր, այսպես կոչված խաղաղության փաստաթուղթը, որի միակ նպատակը լինելու է Արցախը Ադրբեջանի Հանրապետությունում ճանաչելը, ու ինքը դա չի էլ թաքցնում։ Հիմա ամբողջ խնդիրն այն է, մեր ամբողջ քաղաքական միտքը, քաղաքական էլիտան առաջադեմ հանրությունը, միտքը, ինչ պետք է անենք, որ մենք կարողանանք Հայաստանը փրկել վերջնական կործանումից, որովհետև այդ տարածքների հանձնումը, նկատի ունեմ անկլավները և Արցախի ճանաչումը Ադրբեջանի կազմում, դա նշանակում է, որ Հայաստանը այլևս գոյություն չունի։ Եկեք մեզ չխափենք, դա Հայաստանը վերածվելու է թուրքական իլի կամ ավելի ցածր միավորի։ Մենք երեք Նայիրի Հոխիկյանին ամբողջ Հանրապետությունը լսում էր մեկ անգամ ևս, բայց ես կոչ եմ անում, որ մենք չլսենք ու անցնենք, ասենք վայ-վայ, ես ինչ վատ է, դա կոնկրետ քրեական ծանր հանցագործություն էր, որը պետք է ստանա իրավական գնահատական, իրավական գործընթաց, և մենք էլ տարբեր ձևերով, միջոցներով պետք է հասնենք դրան, որ այդ վիժվածքները, որոնք մեր երեխեքին գիտակցաբար տարել են սպանության, և որից հետո Արցախը հանձնեն, որ հետո ասենք 25,000-ին փրկել ենք, նրանք իրենց տեղը գտնեն, որովհետև այս հակաբնական հակաաստվածային իրավիճակը չի կարող շարունակվել։ Մենք այդ մեր կազմակերպությունը ճշմարտություն սերունդների համար շատ երկար լուր ծանր զեկույց է պատրաստել, որը մենք հրապարակելու ենք, որի ժամանակ արդեն կերևա, թե ինչ ծանր ու արնախում հանցագործների հետ մենք գործ ունենք, և այսօր, երբ որ մեր ընկերներին Սյունիքում ձերբակալում կալանավորում են, մենք պետք է հասկանանք, որ դա այդ մարդկանց դեմ չի ուղված, միայն այդ մարդիկ չեն, միայն այդ անձը չի, միայն Զանգեզուրի պղնձա զուլարանը չի, որովհետև եթե ուշադիր եք, նույնիսկ այդ հարցում Նիկոլն ու Իլհամը ձայն-ձայնի տվեցին, նրանք պահանջում էին դադարացնել գործարանի աշխատանքը այսպես կոչված բնապահպանական խնդիրներից ելնելով, ու հանկարծ այդ նույն օրերին փաստացի կասեցվում է գործարանի գործունեությունը։ Մենք պետք է գիտակցենք, որ գործ ունենք ադրբեջանա-թուրքական գործակալական ցանցի պարագլխի այդ ներկայության հետ, ու մեր այդ չընկնենք էլի դասական առումով ինչ-որ պայքարների, քննարկումների մեջ, հետո հաջորդ շաբաթ, հաջորդ ամիս, իսկ
խորհրդարանական ընդդիմության գուցե միակ գործը խորհրդանում, կարծում եմ պետք է լինի քննիչ հանձնաժողովի ստեղծումը, որ հանրությունը բոլորը, բոլոր 2 թե 3 միլիոն մարդիկ կամ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները, բոլորը իմանան ինչ հրեշների հետ մենք գործ